Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես կամ մարդ, ոմ մարդ, թե կամ ծայրես։ Այդ իշխանության, հիմա հարես դիտորին որ կնգան։ Պիտացխի, այդ մարդ ժողովուրդ դերած, եսի վալի տղամ, դելեսի, ընդդեկա ծուկակ, դա մեկ կնի, ես կարվող տղա, էր կատ տղամ ունեմ։ Արդեն ուզում ստոման եմ պավ, դետ մեր ուկ չնել, դոտամ կոյն եմ պոյն եմ էլ, եկոտ հաժովր, հարիսն այս գուզան պանտոն է, ամմուտ, ամմուտ, թե կեմ տերիր էլ, հեմա տենցել ասավ, արդեն իստեղան, դու մոյան գարնի կոլբերթի, ամենց, նկարալի, Ես մարդան տարմու այս ադար տական խանուտքա, ամոտ, ամոտ, վարները ճոնչ, ուր են ծուկան ովա տորե, ես կարվող տավ ես վատ չումնեմ, եկրեմ ձեր խամար, այս խայար խամար եկրեմ, վատաս կործերեմ միկել են գյոցեն ձեզ ծուկակ Դա գերի, դա տակ վախիչում չի տալիս, իմ խոսկեն ասա։ Դուք ուղիղ եք վերում եք, հիմա ուղիղ եք։ Ենց իմա ասա, ամոտա ասա, խեր ժողորդ ինչովա կապրեն։ Եկ երեկ ես ամարդից բարնագարամը ամոտ ասմեմ, ես ամ Հավաց ինգար ազար փող են տոլիս, գայշնի են ստեղ, ուայն էլ ուզենք, վին էլ ուզենք պրնեն, բետ եղավ չիշտ, չիշտ են այս, ես վարդին, հա, ես տախում եմ, հա, ես կուզես, ես ասեմ ովայի մնգեր. Մոտավորապես որը ինչքան եք վաստակում ու ես Հայ քեզի պեն, ամութ, ամութ, ամութ էլ էտ է, կացեք ենա մերուկ շնեն ենա թալանչին է կացեք պրնեք, կացեք վերն ատակ թան է, երկի թան ենք ուտ է, խիչ եք դրանց պրնում, լավ տղեն տոյթա պրնում, ես էրսի վալի տղեք կերեմ կանեպ ծուկակ Հայ եմ ոտ չկավրես եկ ագոսը դժվա, են թալանչին է, լտե ծերի ուտել խամաս սովոր են, կերի դա մի խատ չումսվ է, գենա թալանչի են։ Պապի վրա համապատասխան արձանագրություն կազմվի և վարչական իրավախախտումների վերաբերյալ գործերով քննության բաժինը կորոշի պապի ձկները հետ տա թե չտա ժողովրդը, այդ մենք չենք որոշողը։ Քաղաքացիներին նորից գալ, նորից այդ կետերում ցանկությունը ընդհանրապես չեն սիրում, չեն օրենքը չեն հարգում այդ կամ տարբեր պատճառաբանություններ ունեն, բայց պետք է հարգենք օրենքը բոլորս։ Եկաս վինիսակ տոնե, համութ, համութ, ասեն չի կարել, ուրիշ պան, բտո եք էր։ Հանի անգամ են ձեզ գուշը, ձեր ամեն չասած ընձրտես։ Հանի հիմա ասում են, չէ։ Հայ ես չեմ տոխում։ Չես ծախելու է։ Հիմա եթե մենք մյուս անգամ իր Ասեմ ովա, սասում մի կանեմ, ուզես զանգեմ մի խոտ։ Զանգի։ Զանգեմ։ Զանգի։ Հենց հիմա զանգեմ։ Ում ուզես կարած զանգես, դու… Իմ ընգերնա, ընգեր վար մենա, կրվեր ենք էր Ամեն մեկը հայրիկ իրա փոխարեն իրա տեղում իրա աշխատանքն է։ Հիմա ես ամարտ եմ, ամեն մեկը սիրենք մեր քաղաքը։ Եղա բան ասեմ, սիրենք մեր երկիրը։ Ես երկրի ցավտան եմ, գոզալական Երևան, Կերան, Թալին, Կերան, քաղաք է, քաղաքն մա չկա աշխարհում։ Ո՞վ թալանեց։ Ասեմ, սերվ շներ։ Սեյվ շներ, ուրեմն արի մենք ամեն մեկս մեր տեղը պահենք, մենք պայմանավորվում ենք, չէ տղամարդու պես, մյուս անգամ փողոցային առատուր չես անելու։ Հիմա իմ ձկները բերեմ ընդեզ, չովա տան են ձեր։ Չեն կարատան։ Չեն տա, բավար տվին։ Ո՞վ տվես։ Հիմա ասում է, արի ինձ ասես քաղաքապետարան, քաղաքապետարան արի,
վարչական իրավախախտումների վերաբերյալ գործերով քննության վարչություն կգնաս, այնտեղ կորոշեն։ Հիմա էլ ճգնես են, տա։ Կարողատան։ Կարողատան։ Գալեք կինեն վերջեն, տա, թե քե մտան ձերը։ Արի ուրեմն լսի առանց ղալաթի ու առանց քելու, ամոթա, քեզ ամոթ։ Տանեն իրան գուտեն։ Ընդո ամոթ չէ, ամոթը դես որնո։ Ամոթ ասեմ որնո։ Որ գտած մեկից մեմ այդ փող ուզես։ Այդ ամոթ ընկեր ջան։ Աշխատանք ունես, քեզ աշխատանք են առաջարկում։ Կանաչ աշխատայտաս։ Հա, կարեմ։ Հաստատ։ Հա, կանաչը պատման հիմնարկում։ Դուլեսի ես կոֆեկի ռեմոնտիկ տղեմ, եսըտե եկերես։ Ռեմոնտիկ ես լիքը գործ կա գնա ռեմոնտ արած, ես զուգ ծախ։ Դե տենց ոսա։ Դե գնա արա, գնա արա։ Իմ ցեգներ կտան։ Ցեգներ տալիս ես։ Իմա իմ ցեգներ տալի քե։ Ես չեմ գործը գնա։ Բայց ինչա ես, ասա ինչ աշխատում ես։ Մի հատ իմանամ։ Հասարակական քաղաքի պահպանության ծառայության պետն եմ, հայրիկ։ Հա, հիմա ես հետա մկայս ընկեր Նավիանը, Ավիանը, ինչա է տան, ինչ է դրա։ Պարոն Ավինյանի մոտ։ Պարոն չէ, ասա ընկեր Ավիան, պարոն վերևը ընկեր Ավիան, այսպես էլ կլինի։ Հայրիկ, հատ փոխին արդեն քաղաքապետ, արդեն 600։ Պարոն Ավիան։ Ասա, հիմա իմ ցեգներ չեն, տա։ Իրամոտ գնա քիչ, գնա, գնա։ Ես քո ցավը տանեմ, ես դեզի մեռնեմ, լրագրող դու։ Ես դեզի մեռնեմ։ Ես դու ցոսող տղեմ, Սախկյան։ Ոչ մեկի ոչ փողնեմ գերի։ Երկիր փոխեր ենք, ամեն ինչեր ենք, ամոթա։ Թե քերեմ է ցական վրենել, թե տարողի վրենել։ Ես եմ ակետամ, տես։ Չի կարելի։ Չի կարելի վալիդ մարդուս։ Գնացի ամոթա։ Ժորժ։ Թե քեմ ասա թե երես։